Մեր դերասանուհուն տեսա Աննային, ասում Անջան, ինչ կա այս չես երևում տելևիզորներով, ասում է խանութ ունեմ, կատակ ես անում, հələ պատմի։ Այո, ճիշտ ասիր, Սոս ջան։ Ուրեմն, ունեմ հագուստի բիզնես։ Գտնվում ենք Նորթ Հոլիվուդում, վաճառում ենք մեզ մոտ թե սովորական չափի հագուստ, թե մեծ չափի հագուստ, plus size, ոնց որ ասում են Ամերիկայում։ Այսինքն, Ասա Նորթ Հոլիվուդում ա, որ մարդիկ Նորթ Հոլիվուդում ենք գտնվում, Օքսնարդ 6 հետ խաչմերուկ, բոլորդ այս կողմերը գիտեք, Օլիվ խանութի մոտ ենք։ Տեսա, Լոս Անջելեսում սաղ մի բան ունեցան, բիզնես։ Ես այդպես դերասաններ կմեռնեմ, ընկեր։ Նենց որ եթե կան թմբլիկներ, ովքեր չեն գտնում տոնական հագուստ, տոներն ա գալիս, Նոր տարի, Christmas։ Նոր տարուց հետո պետք է գան էս թվում, Նոր տարուց հետո էլ կարող եք գալ, զեղչեր ենք ունենալու։ Որտեղ լավ ուտել է ժողովուրդը, հավեսով, անես որ համեցեք մեր դերասանուն օգնեն, թող գործերը ավելի լավ լինի։ Սոսը լոսից հատուկ ձեզ համար։ Այսօր մի շատ գեղեցիկ անակնկալ ունեցա։ Բացում էի խանութը եւ տեսնեմ մեր շատ սիրելի, սիրված դերասանը։ Ես ինքը չասեմ դատարկ ես եկել։ Շնորհակալ եմ, Սոս ջան, քո շնորհքի Տենց է այս լոսում, սա դերասանները մի բիզնես ունեն, նորմալ ապրում են, ես այդպես դերասաններ կմեռնեմ, այս երկիր ա, բա որ։ Բայց դու էլ մյուս քո գոլեգաներին support ես անում։ Շնորհակալություն, որ այցելել ես մեզ, այնպես որ Աղքատ հպարտ կմեռնեմ։ Երեխեք ջան, ոնց որ Սոսն ա եկել, ձեզ էլ բոլորիդ հրավիրում ենք Բելանա բուտիկ։